Ձեզ համար մի այն լավ նորություններ ունեմ Սամվել Կարապետյանը շուրջ 780 միլիոն դոլարի ներդրումներ խոստացավ։ Այսօր այս տեղը հավաքվել Հայաստանի եւ Ռուսաստանի գործարար շրջանակների կայացած ներգայացուցիչները։ Այս մասին այսօր սեպտեմբերի 20-ին Երևանում անցկացվող Armenian Business Forum-ում իդեալյուտի ժամանակ նշաց Տաշիր ընկերությունների խմբի նախագահ Հայաստանի ներդրողների ակումբի հիմնադիր Սամվել Կարապետյանը նա մասնավորապես նշել է մեզ համար հատկապես հաճելի է որ ֆորումի ցուցընկեր երկիրը ռուսաստանն է ձեզ համար միայն լավ նորություններ ունեմ մենք այսօր չենք հայտարարելու նոր հիմնադրամների ստեղծման մասին եւ կոչ չենք անելու ձեզ միջոցներ փոխանցել այդ հիմնադրամներին մենք կոչ ենք անելու արդյունավետ ներդրումներ անելու հայաստանի տնտեսության մեջ ճնայած վերջին տարիների դժվարություններին հայաստանը շարունակում է բիզնեսի համար ապահով երկիր լինել հատկապես ռուսաստանի գործարարների համար Հայաստանի հարաբերական տնտեսությունը ցանկ է ցերտ համագործակցության համար շնորհիվ մեր ժողովուրդների միջև ավանդաբար ապար մարեկամական հարաբերությունների հենց այդ նպատակով էլ հայ գործարարների ասոցիացիան կազմակերպել է այս ֆորումը որի նպատակներն են հայաստանի տնտեսության զարգացում ներդրումների միջոցով տարբեր երկրների առաջին հերթին ռուսաստանի գործարարների միջև ավելի ցերտ տնտեսական համագործակցության հաստատում նոր մակարդակի երկխոսության ձևավորում եւ ամբողջ աշխարհով հայ գործարար համայնքի միավորում երիտասարդ գործարարության խթանում եւ աջակցություն հայաստանի հարաբերությունում ռ կողմանի աշխատել ներդրումային կլիմայի բարելավման ուղղությամբ։ Պետությունն իր հերթին բիզնեսի համար պետք է այնպիսի պայմաններ ստեղծի, որոնց արկայության դեպքում այն առավել հարմար եւ արդյունավետ կգործի։ Կանի որ Հայաստանի հարաբերությունում շուկան սահմանափակ է անراجեշտ է այն ինտեգրել ավելի մեծ միջազգային շուկաների, որոնցից ամենակարևորը Ռուսաստանն է։ Այդ կապակցությամբ ուսանայ հատուկ ընդգծել ռուսաց լեզվի դերը որպես ինտեգրման կարևոր գործոն մեր երկրնային միջև ՌԴ-ն եւ ՀՀ-ն կապված են մշակութային, հոգեվոր առաջե շեշտը կազմակերպելը ռուսացի լեզվի պետական մակարդակով ուսուցումը նախև առաջ խոսքը դպրոցներում եւ այլ կրթական հաստատություններում ռուսերենի պարտադիր ուսուցման մասին է հայերեն իսկական ներուժ ունեցող ժողովուրդ են եւ մեր խնդիրն է համախմբել մեր ռեսուրսները մեր երկրի կայուն ապագայի համար դրա համար ուզում եմ ներկայացնել տashir ինկերությունների խմբի առաջի կա 5 տարիների ներդրումային ծրագիրը առիինը էներգետիկայի ոլորտն է հայաստանի էներգետիկ անվտանգության ապահովման այդ թվում նոր հզորությունների ստեղծման ելցանցերի արդյականացման համար նախատեսում Երկրորդ կարևոր ուղղությունն արտադրությունն է, այս նպատակի համար հատկացվում է 50 միլիոն դոլար։ Երրորդ կարևոր ուղղությունը ቱրիզմի ոլորտն է, որի համար եւս կհատկացնենք մոտ 50 միլիոն դոլար։ 4-րդը յերտասարդական գործարարության խթանումն է, որին ուղված ծրագրերին կտրամադրենք մոտ 30 միլիոն դոլար։ Եվս 5-րդը կարևոր է համարում շարունակել Արցախի զարգացման ծրագրերը։ Մեր խնդիրն է ապահովել կայուն եւ ամենաանկապակա Արցախի համար այդ ծրագրերի համար կհատկացնենք մոտ 50 միլիոն դոլար։ Hayk Torian-n ir Facebook-ian ejum grume, bastaner yev sirushoner chen linelulu, hravarrutchun chi linelulu, bats yes kartsuman vor Hayastani hanrapetutyan yurakanchur khagakatsi misht arzhevorelu yev granahatelu e ir petutyan anqakhutyan zerberuma, vorə Hayastani patmutyan mech grete amenatankban nɛ. Չկա անկախություն, չկա պետություն, իսկ առանց պետություն դու პარզապես ոչինչ ես, սիրելի հայրենակիցներ։ Հայաստանում ապրող հայեր ջան, վաղը մեր երկրի ցանցյան օրն է մեր պետականության 30-ամյակն է, հուսով եմ յուրաքանչյուր գիտակից հայ հասկանում է, թե դա ինչ ծառբերում է եւ իր երկրի ցանցյան տոնը, թեկուզ եւ առանց բաստաների դիսկոտեկ երաժշտության առանց սիրուշոների կըլկըլոցի։ Առանց հրավարության կցանկանա ներկայգտնվել իր երկրի սրտում Մայրաքաղաք Երևանում Հանրապետության հրապարակում թեկուզև սիմվոլիկ և լուսավոր գունագեղությամբ տոնելու իր երկրի Ծաննդյան օրը Հուսով եմ եւ ակնկալում եմ, որ երիտասարդները եւս կգիտակցեն, որ ի հակառակ բաստայի 20-25000 դրամանոց մուտքхваճարով դիսկոհամերգին այս տոնը իրենց երգերի տոնն է, ինքնազատության եւ ոգու տոնն է։ Իրենց ապրելու համար կյանքի չխնհայած հերոսների պայքարի արդյունքն է եւ ներկա կգտնվեր հանրապետության հարապարակում բացառապես անվճար այդ տոնակատարությունը։ Դե ինչ մեր երկիրը իր ծննդյան տոնին հravirume բոլոր-բոլորիդ։ Ժամը 20:00-ին համ್ರಾբեցության հրաապարագում երկրի նվերը դուք եք, իսկ երկիրը ձեր միակ անգին բանը, որ դուք ունեք արդեն 30 տարի դուխով ժողովուրդ ջան, ՀԴՄՆ-ը չሞրանաք։ Ճիշտ ասած չէի ուզում ուղիղ եթեր մտնել, nervեր քայքայել, բայց չեմ կարող։ Խոսքս ուզում եմ ուղղել առաջինը են Գևոր Պետրոսյանին արա լսի դուստեղից այնտեղ թռար այնտեղ այնտեղ թռաշ եկար ուզմեր ըգներ Քոչարյանի գիրկը Քոչարյանը սիկ փիր արեց քես չընդունեց հիմա ի՞նչ ես ուզում արած ընես ի՞նչ ա քո ասած արա Ժողովուրդ ես եկեք օխքդ հավաքում միտինգես ուզում անես էրեխեքի, է զովաց երեխեքի անուններն է ռոպե մեկ շահարկում ի՞նչอ่ะ դեր ուզած ընթերապես արա քո ուզած ի՞նչอ่ะ մի մարդ որը հազգի մոտավորապես 70%-ին անման է ժեղ այլ այդ մարդու կողքը մարդ կկանգնի այ ոչխար հիմա այ մյուսը այ քոսեն արմեն ղևորչյանն է գրիգորյանն է շատ ափսոս արա որ քո անունը armena քո անունը բտիլներ ուլ այ քոսա Այ անասուն, ի՞նչ ես ուզում, արա արածն ես։ Հերմետ ոստիկանները կողքովդ թափով հասել են գնում ես ռենգենի, գնամդ ուղղեց ռենգեն արա։ Կարող է բջիջներդ մի քիչ սկսեն աշխատել, մոտ կաթե արա ուղղեց։ Դու չեիդ արա որ ժողովրդին քարփում ես։ Հիմա եկելես կողքդ մարդ ես ուզում հավաքես, այդ տականք, այդ, տական, այդ տոր։ Երեքսիկին եկեք դեռից գնացեք ինչ քակուտում եք դերեք արա Գործ չունեք ոչ մի բանի հետ Ինչ է կուզում է ժողովրդից Դու մետի մատից փոշանել էս արա yes Քեզ եմ ասում Արմեն Գրիգորյան Մեկի մատից բուժանելես որ այդքան խոսում ես 44 օր պատերած եւ այլն եւ այլն մեկի մատից բուժանելես արա պատերած մի ժամանակ միបាន արելես մատդ մատի տվելես այդ տականք Ես քեզ բուժաստում եմ արա դե ոստիկանները կողքովը տանցան գնում ես ոդը ռենգեն անես բայց որ ես հանգարց կողքովը տանցա 7 պրոֆեսոր քերքի ջեմ բերիքես Բրադը քաշի էլի ոչ մի դեր մի էր, արա։ Ժողով じゃ դիմում եմ տարածեք հասնես տականքներ։ Ողջունս էլի ինկերներ, ողջունում եմ բոլորիդ։ Ես նա միքանի վայրկյան կսпасեմ իще միանան մեզ մի քանի հոգի։ Ու շառնա կեմփ սուղ եթերը ես խնդրում եմ սա տարածեք որովհետև սա որպես այդպիսին ինֆորմատիվ բնույթ կարող ուղի եթերը իհարկե որոշակի արձարձում կլինի ղարվա թեմայի բայց այս ուղի եթերը հիմնականում տեղեկատվական բնույթ է գրում